Աշխարհի պանիրները չգիտեմ, բայց մեր հայկական պանիրը երբ սեղանին է լինում, ինչպես կարելի է օրինակ մոտ չգալի, ես այդ մարդկանց չեմ հասկանում։ Եվ գիտես, լինում են դեպքեր, որ համարում են խոհանոցում լինելը էլի ստեղծագործ աշխատանք ու շատ հաճախ երբ անգամ այն հանգամանքին, որ մենք նոր ենք սնվել, բայց տեսնում ենք մարդ, ով շատ գեղեցիկ է պատրաստում կամ մարդ, ով շատ գեղեցիկ է սնվում նաև, միանգամից մեր ախորժակը, ինչպես հիմա, սկսում է շատ բացվել։ Տեսնես հայկական պանիրով է պատրաստելու այսօր մեր խոհարարը Բաղադրատոմսը, թե ոչ։ Իսկ արդեն տաղավարում եմ մենք մեծ սիրով ողջունում ենք շեֆ խոհարար Սարգիս Նիկողոսյանին, ասում ենք բարի լույս եւ փորձում ենք հասկանալ ինչը մեզ սպասվում։ Բարև ձեզ։ Այսօր բոլորիս հայտնի պանիրի սիրահարների օրն է։ Քանի որ այդ տոնը իրականում եկել է Ամերիկայից, ավելի շատ փոքր ոնց որ պանիր սիրող մարդկանց համար է ու պատրաստել եմ փոքր տոն, որով կուրախացնեն մարդկանց, որտեղ կա շատ պանիր, համով հետաքրքիր պանիրներ։ Ցավոք սրտի այսօր հայկական պանիրներից չենք պատրաստելու, այո, պատրաստել ենք իտալական եւ հոլանդական պանիրից, հետաքրքիր ուտեստ, որտեղ շատ պանիր կա, որը հաստատ կբավարարի մեր պանիրի սիրահարներին։ Ինչ է անհրաժեշտ, ասեմ մեր հիմնական բաղադրիչները, հետո ընթացքում արդեն խոսենք պանիրի մասին եւ մի փոքր կանդրադառնանք ու կպատմենք մեր ընտրած պանիրների պատմությունները։ Մեզ անհրաժեշտ է սունկ եւ ռոզմարին հիմնական բաղադրիչների համար։ Նաեւ կարող ենք նկատել, թե ինչ քիչ բաղադրիչներ ունենք այսօր, բայց այս 4-5 բաղադրիչը ամենահամով սնկի եւ պանիրի հետ համադրվող բաղադրիչներն են։ Անհրաժեշտ է մեզ ռոզմարին, հայերեն հազրևարդ անունը նշեմ, շամպինյոն տեսակի սունկ, գաուդա պանիր, պարմեզան պանիր, մոցորելա պանիր թարմ, տրյուֆել սունկ, երկու տեսակի այսօր սունկ ունենք, սև տրյուֆել եւ մեր սերուցք։ Սկսենք մաքրել սնկի ոտիկները ու ընթացքում արդեն կխոսենք պանիրների մասին։ Բայց մի հետաքրքիր արտահայտություն հնչեց, ներողություն սիրելի Սարգիս, որ այսօր ասացիր ցավոք հայկական պանիրի տեսականի չունենք, պատրաստելու ենք այլ պանիրի տեսականիով մեր ուտեստը, բայց ինձ հետաքրքիր օրինակ ես երբեք չեմ տեսել ուտեստի մեջ ներառված լինի հայկական պանիրի տեսականի, որովհետև մենք հիմնականում այն պարզապես որպես պանիր, որպես զարդ սեղանի օգտագործում ենք, չգիտեմ, մեր սիրելի լավաշով, պանիրով, բայց պանիրով աղցան հայկական պանիրի տեսականով թերևս չեմ հանդիպել։ Սարգիսի մի հիմա բավականին շատ արդեն գործում է, ասեմ, որ մեր հայկական շուկայում արդեն շատ մեծ դեր ունի մեր հայկական պանիրը եւ նաեւ բացի այդ, որ հայկական է, նաեւ ունենք էքսպերիմենտալ պանիրներ, հայկական հենց, որ համ շատ հնից եկած պանիրներ են եւ համ նոր պանիրներ են ու բավականին լավ է ստացվում արդեն։ Ոչ միայն ունենք խոտաբույսերով նաեւ ու տարբեր տեսակի, օրինակ ոնց որ Իտալիայում ունեն օրեգանոյով շատ տենց լայն տարածում անցած հնեցված պանիրներ, որ սարի վրայից գլորում են, որ այդ խոտերը հավաքի, մեր հայրն էլ են արդեն սկսել նմանատիպ բաներ անել, իհարկե սարի վրայից չեն գլորում, բայց պանիրը հավաքելուց, հա, ուրց, նանա, տարբեր տեսակի համերով ունեն նաև արդեն հնեցումներ են կատարում ու այսօր մեր շուկայում հայկական պանիրը լայն տարածում ունի։ Հուսանք որոշ ժամանակ անց արդեն իտալացիներին է կհասնենք։ Մի քիչ բարդ բան եմ ասում, բայց ուրեմն արդեն սնկերը դրել եմ տապակելու, մեզ պետք է մի թեթև սնկերը տապակենք։ Սնկերը արդեն լվացված են, նշեմ մի բան, որ սունկը շատ պետք չէ ջրի մեջ թողնել, որովհետև սկսում է ջուրը ներծծել մեջը եւ ավելի դժվար է պատրաստում ու համը կորցնում է, համի կորուստ ենք ունենում։ Սնկերը միջև կտապակվեն, մենք արդեն մեր պանիրները քերենք եւ խոսենք մեր պանիրի, ես թագավորի երևի մասին, որ աշխարհում ամենա պարմեզանի գաուդան էլ պատկերացրեք նմանատիպ ժամանակահատվածով ծագում ունեն երկու պանիրները գաուդա եւ պարմեզան 12-3 դարերի ընթացքում են առաջացել դե պարմեզանը Իտալիայում վանականներն են ստացել փնտրելով պանիր, որը շատ երկար կպահպանվի եւ առողջարար կլինի հիմնական պանիրի բաղադրիչը պարմեզան դա կաթ աղն է
բայց պատրաստվում է ավելի յուրահատուկ ձևով, բոլոր պանիրների կաթը ջերմամշակվում է հետո նոր է սկսում պանիրը պատրաստվել, պարմեզանի դեպքում լրիվ հակառակն է լինում, կաթը չեն ջերմամշակում, ինքը հում կաթից է պատրաստվում պարմեզանը։ Ես լսեցի, որ դուք նշեցիք նաև, որ Իտալիայում կան պանիրներ, որոնք գրավադրում են կատարում, այո, շատ ճիշտ է դա, հենց պարմեզանի մասին է եղել խոսքը։ Որքան հին այնքան թանկ։ Հա, պատկերացրեք առաջ ինչքան հարկի է եղել պարմեզանը, որ գլուխները կարողացել են գրավադրում կատարել գումարի դիմաց։ Բայց երբ ասում ենք հնեցման ժամանակահատված, որքան ժամանակահատվածի մասին է խոսքը։ Ամենափոքր քանակը հնեցման պարմեզանի, որ արդեն կարելի է պանիր օգտագործել, դա 4 ամիսն է։ 4-ից սկսում է, գալիս է 6, 12, 1 եւ 3 տարիներ, Տարիներ անգամ։ Այո, մինչեւ 3 տարի պարմեզանը պահպանվում է։ Եվ ամենաթանկը հենց 3 տարվա հնեցման պարմեզանն է։ Ու նաև կան տարբեր արդեն կաթնատեսակների պարմեզաններ, որ նորից եւ տարածաշրջանների, որ նորից պարմեզանի գնի վրա ազդում է։ Սարգիս, իսկ այսօր ձեր օրն էլ է, ձեր տոնն էլ է։ Մեր, այո, ես շատ եմ սիրում բաներ։ Ես մի անգամից հասկացա եւ հիմա ասեմ գաուդայի մասին։ Գաուդան ինքը հոլանդական պանիր է, որը ստեղծվել է հենց Գաուդա քաղաքում եւ Գաուդա պանիրն է 12-ից 13-րդ դարերում է ստեղծվել, բայց Գաուդա պանիրը համեմատած պարմեզանի հետ արդեն մշակված կաթով է պատրաստվում, ավելի նուրբ ու կարագային ոնց որ մասսա ունի, որ նայենք տարբերությունը կտեսնենք պարմեզանի եւ Գաուդայի։ Գաուդան էլ է անցնում հնեցումներ ու նմանվում է մասսով պարմեզանի, որ կարելի է այդպես տենց հնեցված գաուդան ուտել փորձել, բայց հիմնականում աշխարհում ամենալայն տարածում տեսած պանիրը դա պարմեզանն է, որը կիրառվում է։ Եվ մի փոքր ասեմ մեր մոցորելայի մասին, չնայած որ շատ է կիրառվում թե աղցանների մեջ, եւ թե ուտեստների, եւ թե պաստաների, մոցարելա պանիրը նույնպես ստեղծվել է Իտալիայում, բայց հիմնականում Իտալիայում պատրաստվում են մոցարելա պանիրը գոմեշի կաթից։ Իհարկե դա քիչ ընթացքում փոփոխվել է եւ արդեն հիմա պատրաստում է սովորական կովի կաթից, բայց առաջ հիմա էլ կան շատ տեղեր Իտալիայում, որ պատրաստում են հենց գոմեշի կաթից։ Այսպես հիմա մեզ պետք է արդեն սունկը թեթև տապակվեց, հələ պատկերացրեք ինչքան բանրային զանգված ենք ունենալու մեր ափսեի մեջ։ Իսկ միֆ է թե իրականություն մենք շատ հաճախ ենք իհարկե փորձում բացահայտել տվյալ որևէ հանգամանքի կամ եղելության իրական լինելու փաստը, որ պանիրը որքան շատ ունի յուղային հատված, այդքան պանրի հալեցումը ավելի գրագետ է լինում եւ համային իր հատկանիշները չի կորցնում եւ ավելի համեղ ենք սնվում այդ դեպքում։ Այո, դա իրականություն է, որովհետև դա կաթից է գալիս արդեն պաների, բայց ինչքան որ պանիրը յուղայնությունը բարձր է, այնքան ավելի հեշտ է հալը կատարվում, որովհետև պանիրը մոտենում է յուղի։ Եվ ավելի քիչ ջերմաստիճանի տակ, օրինակ, եթե նկատեցիք, ահա ես այստեղ արդեն քերել եմ, բայց նայեք, պարմեզանի մասան ինչպես է պահպանվել, իսկ գաուդայի մասան արդեն քիչ-քիչ սկսում է փափկել, որովհետև գաուդան ավելի մոտ է կարագի եւ յուղայնությունը ավելի բարձր է գաուդայի։ Դրա համար ավելի սկսել է քիչ սենյակային ջերմաստիճանի տակ հալել։ Այսպես մեր սունկը արդեն պատրաստ է։ Ես ավելացնում եմ ռոզմարին։ Ափսոս դուք այդտեղ եք, չնայած հեսա հոտը կգա։ Չէ, մենք զգում ենք։ Բայց հեսա կտեսնեք, թե ինչքան ամեն բաղադրիչ ավելացնելու ընթացքում ինչքան հագեցած ու յուրահատուկ հոտ է ստացվում։ Եվ լսվում է ձայնը։ Եվ զգում ենք բույրը։ Քանի րոպե նաև պահում ենք ռոզմարինով եւ այստեղ մնաց մեզ ավելացնել սերուսքը, տրյուֆել պանիրը ու արդեն տրյուֆել սունկը եւ արդեն մեր պանիրները։ Սարգիս, հոլանդացիներն են ավելի ուժեղ պանրի պատրաստման հարցում, թե իտալացիները։ Այդ շատ վիճելի հարց է, մինչև այսօր ինձ թվում է դեռ հայտնի չէ, բայց այստեղ ես ավելացնում շվեյցարական պանրի տեսականու հետ կապված նաև։ Բայց նշեմ, որ իտալական երկու պանիրներն շատ տարածում ունեն աշխարհում։ Ինձ մոտ է ճիշտ ասած հարց առաջացավ, կարելի է մի հատ հետաքրքրվել, թե ովքեր են ավելի ուժեղ պանրագործության մեջ։ Հիմա սկսում ենք ավելացնել պանիրները։ Առաջինը ես ավելացնում եմ գաուդա պանիրը, քանի որ գաուդան ավելի շուտ է հալվելու։ Յուղային մասսան ավելի բարձր է եւ ավելի հեշտ հալվող պանիր է։ Չնայած պարմեզանն էլ շատ
հեշտ հալվող պանիր, բայց այս մեր եղած պանիրների մեջ գաուդան ավելի հեշտ է։ Իսկ սա հստակ իտալական բաղադրատոմս է։ Սա ոչ, սա իմ բաղադրատոմսն է։ Ահա, այգինակային։ Սարգիսի իտալական բաղադրատոմսն է սա։ Բայց քանի որ բոլոր բաղադրիչները համարյա իտալական են, շատ ֆրանսիական տրուֆել էլ ունենք ներկա պահին։ Եվրոպական։ Այո, եվրոպական այս դեպքում։ Ես ավելացնում եմ տրուֆելը։ Այս պանիրները փոխարինել կարելի է մեկ այլ Այո, տեսակով։ իհարկե կարելի է, ըստ ճաշակի, բայց ցանկալի է ընտրել ավելի նուրբ համով հնեցված պանիր։ Օրինակ կարելի է չեդար պանիրով փոխարինել գաուդան կամ էդամ պանիրով կարելի է փոխարինել տարբեր տեսակի պանիրներ կարող ենք օգտագործել, ցանկալի է շատ աղի չլինի եւ ավելի հայկական մեր այն պանիրները, որ ունենք մի քիչ կենթանական համ է գալիս, այդ համով պանիրները չլինեն, ավելի մշակված։ Հիմա ես ավելացնում եմ նաեւ մի փոքր պարմեզան եւ սկսում ենք մեր մոցարելաները արդեն շարել հավայի մեջ։ Փորձելուց հետո ես վստահ եմ, որ այս ուտեստը լինելու է իմ ֆավորիտ ուտեստների շարքում, որովհետև ցանկացած ուտեստ, երբ պատրաստվում է պանիրով եւ առհասարակ պանիրը մեծ դեր ու նշանակություն ունի ինձ համար, լիարժեք քաղցը հագեցնելու եւ պարզապես այդ վայելքը զգալու համար։ Այո, նմանատիպ ասացված իտալացիներ ունեն։ Ասում են, եթե տանը ունես, հենց պարմեզանին է վերաբերվում նորից, ասում են, եթե տանը ունես պարմեզան, ապա սոված չես մնա։ Այսպես։ Այդ դեպքում հացն է, իրենց դեպքում պարմեզանը, փաստորեն։ Եվ վերջի շերտն էլ նորից մի փոքր ծածկում եմ պարմեզանով։ Սարգիս ու ես ամենին, երբ տակի հատվածում մենք տեսնենք խմորային հատված, սա կարող է լինել նաև պիցայի շատ հետաքրքիր տարբերակ։ Այո, կարող է։ Հիմա պատրաստվենք արդեն մատուցմանը մեր ամսեն։ Մոտավոր 1-2 րոպեի չափով թողնենք, որ բոլոր պանիրները հալվեն եւ արդեն կարող ենք սկսել մեր մատուցումը։ Ես մի փոքր առանձնացնեմ այստեղ ռոզմարինի տերևներ մեր ձևավորման համար։ Այո։ Այստեղ առանձին կդնեմ, հետո մենք արդեն կդնենք մեր ափսեի վրա։ Այսպես։ Նկատել ես շատ որ տեսնեք թե ինչպես է հավայի մեջ բոլոր պանիրները հալվել եւ կպել սնկին, հեսա որ սկսենք տեղադրել արդեն ափսեի մեջ, կտեսնենք ինչքան հագեցած պանրային ուտեստ է դառը ու հաստատ այսօր մեր բոլոր պանրի սիրահարները, եթե պատրաստեն կգոհանան եւ շնորհակալ կլինեն այս ուտեստի համար։ Եվ ես միշտ նկատել եմ խոհարարի համար, որքան կարևոր է համեղ պատրաստելը եւ այսպես ճիշտ համադրել բաղադրիչները, կրկնակի կարևոր է վերջնական փուլը, ձևավորումը, երբ պետք է արդեն մենք հյուրասիրենք, այնպես որ հիմա արդեն այդ վերջնական ու կարևոր փուլում ենք։ Այո, պատասխանատու արդեն պատրաստ է։ Հոսելու է, ինձ հետաքրքիր է, թե ավելի կարծր է։ Հոսող կարծր, երկուսը մեկը։ Քանի որ ունենք նաև սերուցքային մասա մեր թավայի մեջ, համ լինելու է մի քիչ սոուսային եւ արդեն ծորացող պանիր, հոսացող։ Եթե այս ուտեստը Իտալիայում մատուցենք, հետը շատ համադրելի կներ ֆոկաչաները հենց իտալական, որովհետեւ ինչ-որ բանով պետք է ուտենք, չէ՞, այս պանիրը։ Այսպես արդեն պատրաստ է, կարող ենք սկսել մատուցումը մեր ուտեստի։ Ես ուզում եմ ավելի այսպես որ տեսնենք բոլորս թե ինչ է ստացվել։ Ահա, Շատ գեղեցիկ տեսք ունի։ հիմա նայեք ինչ հագեցած Սքվեց հալած պանիրը։ Ես հիմա ուզում եմ գեղեցիկ մեր սնկերը դնեմ ափսեի մեջ, իսկ հետո արդեն սոուսը կլցնենք եւ պանիրները նայեք։ Եվ նաեւ մի փոքր ունենք կարամելացված հատված։ Ամենատակի հատվածը ամենահամով մասն է լինում։ Սարգիս, որ ձեր բաղադրատոմսն է, անուն ունի, թե Ճիշտ ասած, ոչ, կարող ենք այսօր միասին մտածել։ Պանրային սիմֆոնիա։ Հնարավոր է։ Այո, Քանի որ շատ լավն էր։ այսպես Պանրային սիմֆոնիա։ ամենահետաքրքիր մասն է, որ պետք է պաներից
եւ մի փոքր լցնենք մեր արդեն սոուսային մասից։ Սոուսը ամենահամեղ հատվածն է, քանի որ սնկի տրուֆելի համն ու հոտը ամբողջովին սոուսի մեջ է հենց։ Դրա համար պարտադիր պահենք սոուսը ներսում։ Մի փոքր ես կավելացնեմ օրեգանո, այսպես, եւ կդնենք արդեն մեր ընտրած ռոզմարինի տերևը։ Քանի որ ռոզմարինը սնկի եւ պաների ամենագեղեցիկ եւ համեղ համադրություններից է, այսպես մենք արդեն ունենք մեր սերուսքային պաներով պատրաստված սունկը։ Սա հակառակն է, ոչ թե սնկով պայր, այլ պաներով պատրաստված սունկ։ Այնա Պանային սիմֆոնիան, ինչպես մենք այն անվանեցինք։ Տեսնում եք հիմա խոշոր պլանով վերջնական տեսքը մեր ուտեստի։ Շնորհակալություն հայտնենք շեֆ խոհարար Սարգիս Նիկողոսյանին օրվան համահունչ հետաքրքիր տարբերակ մեզ առաջարկելու համար։ Հիմա մենք կգնանք ու կդիտենք տեսանյութ հասկանալու համար, հատկապես իտալական, խոհանոցային արվեստից, թե երբանից պանիրը դարձավ ոսկուն համարժեք բան եւ միաժամանակ կտեսնենք, թե ինչպես են հնեցնում պանիրը, որոնք են ամենաթանկ տեսակները եւ թե որ երկրում որ տեսակներն են հատկապես սիրելի ու տարածված։ Մեր գործընկեր Դիանա Զաքարյանը ուսումնասիրել թեման, մենք կստանանք շատ հարցերի պատասխաններ, խնդրեմ։